Ավելի ուշ դրեցին շրջանառության մեջ, որ 1.5 միլիոն չի զոհվել, մոտ 300 հազար է զոհվել։ Այն ժամանակ հայ գիտնական չկար, որ ասեր ոնց թե 1.5 միլիոնից չի կարող այդ թիվը վիճարկվել։ Հետո սկսեցին հայտնվել հայ գիտնականներ, որոնք լուռ կուլիսներում, միջանցքներում ասում էին, դե լավ, այդքան չի կարող, 1.5 չի, 1.5 միլիոնը դա մի քիչ տենց խորհրդանշական թիվ է, միֆականացված թիվ է, ոնց որ կան միֆական թվեր, չէ, 40-ը, չգիտեմ ինչը, 7-ը եւ այլն, եւ այլն։ Հետո այդ գիտնականները մարգինալ վիճակում էին, 2018-ից հետո ավելի ակտիվացան եւ այլն։ Թուրքական կողմում ինչ տեղի ունեցավ, որ 2005 թվականին Թուրքիան, նույն Էրդողանը նամակ գրեց Հայաստանին, պաշտոնապես նախագահ Քոչարյանին, որ եկեք պատմաբանների հանձնաժողով ձևավորենք, քննենք, տեսնենք ինչ է եղել։ Այսինքն տեսեք որտեղից ուր են հասել։